Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, ժամը 21:30 րոպե, ինչպես միշտ այժմին եթերում է Մեդիապոստ ֆակտումը։ Այսօր ուզում եմ անդրադառնալ իշխանության մի շարք ստերի եւ անպատասխանատու հայտարարությունների, որոնց հետևանքով ոչ միայն իրենք իշխանավորներն են հայտնվում անհարմար դրության մեջ, այլ նաեւ այդպիսի կարգավիճակում են դնում երկիրը։ Երեք հիշում եք, մենք տեղեկացրել ենք, որ քնչական կոմիտեն մի աղմկոտ տեսագրություն էր տարածել, հաղորդագրություն էր տարածել, որով հայտնում էր, որ ձերբակալվել է հայտնի ռաբիս երկից Սպիտակցի Հայկոյի որդին Ռաչա Ղևոնդյանը։ Ռաչա Ղևոնդյանը մեղադրվում էր իշխանության բռնազավթման փորձի մեջ։ Ավելի ստույգ քնչական կոմիտեն տեղեկացնում էր, որ նա ու էլի ինչ-որ մարդիկ ենթադրաբար փորձ են անելու մայիսի 26-ի հանրահավաքի օրը զավթել կառավարության եւ ազգային ժողովի շենքերը։ Ու նաեւ քնչական կոմիտեի տեսանյութի մեջ մի հեռախոսազանգ կար, որով իբրև թե Ռաչա Ղևոնդյանը իր այդ մտադրության մասին պատմում էր մեկ այլ մարդու ենթադրաբար իր գործակցին։ Եվ ահա, պարզվեց, որ դատարանը մերժել է քնիչի մի շնորհությունը հիմնավոր կասկածի բացակայության հիմքով, այսինքն Ռաչա Ղևոնդյանը չի կալանավորվել։ Առնվազն դատավորը կասկածել է, որ քնիչի մի շնորհությունը հիմնավոր է։ Ռաչա Ղևոնդյանը ազատ է արձակվել, բայց բացահայտվել է իշխանության եւս մեկ սուտ՝ Պոզով Պոչով սուտ։ Միջնորդության քննարկման ժամանակ պարզվել է, որ այն հեռախոսահամարը, որի հետ խոսել է Ռաչա Ղևոնդյանը, գոյություն չունեցող հեռախոսահամար է եւ հանդիսանում է Yukon Post-ային ծառայության համարը։ Այսինքն, պատկերացնում եք, փաստորեն այս աղմուկ աղաղակ հանած գործի տրամաբանությամբ եթե շարժվենք, Ռաչա Ղևոնդյանը փորձել է հեղաշրջում իրականացնել Yukon-ի Post-ային ծառայության հետ միասին։ Ահա այսպիսի անհեթեթ ստեր է տարածում իշխանությունը։ Մեկ այլ անպատասխանատու հայտարարություն երեկ արել է Նիկոլ Փաշինյանը, առիթավորվելով Բելարուսի նախագահ Լուկաշենկոյի վերջերս Բաքվում արած հայտարարությունից, Նիկոլ Փաշինյանը երեք ինտրիգ է մցրել այս պատմության մեջ, ազգային ժողովում հայտարարելով, բառացի մեջ բերում է, 2020-ի 44-օրյա պատերազմի նախապատրաստությանը մասնակցել են ոչ մեր կողմից մեր դաշնակիցները, Փաշինյանը հապկա անդամ երկու երկրի նկատի ունի, ակնհայտորեն նա անուններ չի տվել, բայց խոսքը Ռուսաստանի ու Բելարուսի մասին է։ Իհարկե Փաշինյանը որևէ փաշ չի բերում, օրինակ Ռուսաստանի մասնակցության վերաբերյալ։ Այսօր շատ չոր պատասխան Փաշինյանին տվել է Ռուսաստանի ԱԳՆ խոսնակ Մարիա Զախարովան։ Նա ասել է, որ հոկտեմբերին 2020 թվականի 44-օրյա պատերազմի օրերին Պուտինը հրադադարի առաջարկ է արել, որը ընդունվել է Ալիևի, սակայն մերժվել է Փաշինյանի կողմից։ Ես ամենևին էլ Ռուսաստանի ու նրա շահերի պաշտպանը չեմ։ Ռուսաստանը ունի պատասխանատվություն, մասնավորապես Արցախի հետ կապված իրադարձությունների հետ կապված, այդ պատասխանատվության մասին ես բազմաթիվ անգամներ խոսել եմ, բայց սա չի նշանակում, որ այդ հանգամանքը Փաշինյանի վրայից հանում է պատասխանատվությունը կամ նրան թույլ է տալիս հանդես գալ
անպատասխանատու հայտարարություններով։ Պատերազմը Հայաստան բերել է ոչ թե Ռուսաստանը, ոչ թե Միացյալ Նահանգները կամ որևէ այլ երկիր, այլ հենց Նիկոլ Փաշինյանը իր նախապատերազմյան արկածախնդիր քաղաքականությամբ։ Կարիք չկա մանրամասն հիշեցնելու նրա նախապատերազմյան քաղաքականությունը, դա մի շրջան էր, երբ հեղափոխությունից բանականությունը եւ ռացիոնալիզմը կորցրած Փաշինյանին թվում էր, որ ինքը կարող է Տիգրան մեզ դառնալ։ Եվ այդ օրերին էր, որ նա բազմաթիվ անպատասխանատու հայտարարություններ արեց, դառնալով պատերազմի հերձիկ։ Օրինակ նա հայտարարում էր, թե Արցախը Հայաստանն է եւ վերջ։ Օրինակ նա հայտարարում էր, որ չկան մադրիդյան սկզբունքներ, կան մյունխենյան սկզբունքներ։ Դրանով դեմարշ անելով ոչ միայն Ադրբեջանի, այլ նաև միջնորդների դեմ։ Այսպես իր արկածախնդիր քաղաքականությամբ Նիկոլ Փաշինյանը նպաստեց Ադրբեջանի ագրեսիվ օրակարգի լեգիտիմացմանը ու հիմա ուրիշների վրա է փորձում բարդել պատասխանատվությունը։ Հետո եկավ պատերազմը և դարձյալ հիշեցնենք Զախարովայի բերած օրինակը։ Հոկտեմբեր ամսին, երբ դեռ կորսված չէր Շուշին, պատերազմը կանգնեցնելու ռեալ հնարավորություն է ունեցել Փաշինյանը, այդպիսի առաջարկ ստանալով կամ միջնորդություն ստանալով Պուտինից։ Բայց չի համաձայնվել, որովհետև հանկարծ Հայաստանում բոլորը կմտածեին, որ նա դավաճան է։ Սա է Փաշինյանի պաշտոնական բացատրությունը։ Պատերազմը մինչև վերջ նա տարավ ավերիչ հետևանքներով, բայց ինչպես տեսնում եք, դավաճանի պիտակից այդպես էլ չձերբազատվեց։ Եվ վերջապես պակաս արկածախնդիր չէ Փաշինյանի հետ պատերազմյան քաղաքականությունը, հատկապես 2022 թվականի մարտ-ապրիլ ամսից սկսած, երբ նա գրխավոր գերխնդիրը դարձել է ոչ այնքան խաղաղությունը, որքան Հայաստանի ստրատեգիական կողմնորոշման փոփոխությունը։ Սրա հետևանքով Հայաստանը զրկվեց ռուսական միջնորդությունից, այդպես էլ մենք փրկիչներ չհայտնաբերեցինք Արևմուտքում և արդյունքում անվտանգային վակուումի պայմաններում Փաշինյանը ստիպված է անդադ միակողմանից զիջումներ անել Ադրբեջանին, ու դրա անունն էլ դրել է դելիմիտացիա և դեմարկացիա։ Իդեպ, քանի հասել ենք այս դրվագին, մի շատ կարևոր հանգամանք էլ նշենք։ Ամեն օր ԿՊ-ականները Նիկոլ Փաշինյանը գլուխ են գովում առանց ամաչելու, որ դելիմիտացիայի և դեմարկացիայի հիմքում Ալմատիի հռչակագիրն է, և դա համարում են գլխավոր դիվանագիտական հաղթանակ։ Ով է տեսել դիվանագիտական հաղթանակ, և դա ուղեկցվում է միակողմանի զիջումներով։ Երեք ուշագրավ հայտարարություն այս առիթով արել Ալեն Սիմոնյանը։ Ալմատայի հռչակագրի դրույթը հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագրում ամրագրելու համաձայնություն դեռ չկա։ Լյուքսեմբուրգի պատգամավորների պալատի նախագահի հետ համատեղ մամուլի ասուլիսի ժամանակ հայտարարել է ԱԺ խոսնակ Ալեն Սիմոնյանը։ Պաստորեն, սիրելի հայրենակիցներ, Ալեն Սիմոնյան ընդամենը մեկ հայտարարությամբ գետնին է հավասարեցնում Փաշինյանի թմբկահարած դիվանագիտական հաղթանակը։ Մի կողմ թողնենք այն հանգամանքը, որ Ալմատայի հռչակագրի անդադ թմբկահարումը ծիծաղելի է, որտեղ այդ հռչակագրում որևէ սամանային քարտեզային պարամետր գոյություն չունի։ Բայց եթե նույնիսկ ընդունենք, որ դա հաջողություն էր, ահա Ալեն Սիմոնյանը խոստովանում է, որ դրա մասին հիշատակում գուցե խաղաղության պայմանագրում չլինի էլ, որովհետև Ադրբեջանը չի համաձայնվում այդ կետին։
Իսկ ես ձեզ ուզում եմ հիշեցնել, որ ապրիլի 19-ին Մուստաֆայևի եւ Մհեր Գրիգորյանի հանձնաժողովների տարածած հայտարարության տեքստում ճիշտ է նշված էր արմատի երջակագրի մասին, բայց փակագծերում ավելացված էր, որ եթե խաղաղության պայմանագրում այլ հիմքեր Երևան կան, դրանք կարող են դելիմիտացիա եւ դեմարկացիայի գործընթացում փոխարինել Ալմատի երջակագրին։ Եվ այսպիսով, ինչպես մենք տեսնում ենք, ամենևին էլ փաստ չէ, որ Ադրբեջանը համաձայնվելու է սահմանահատվածի մյուս գոտիներում առաջնորդվել Ալմատի երջակագրով կամ նույնիսկ 1976 թվականի այն քարտեզներով, որոնք ձեռքը բռնած երեք խորհրդարան էր եկել Նիկոլ Փաշինյանը։ Հատվածային դելիմիտացիան, դեմարկացիան չտեսնված երևույթ են համաշխարհային պատմության մեջ։ Իսկ դա նշանակում է, որ այլ սահմանահատվածներում ալև անդադ դեմ է տալու մտածածին իրավական հիմքեր եւ պահանջելու է յուրաքանչյուր սահմանահատվածում սահմանը գծել իր քմաճյուկով։ Այսպիսին է Նիկոլ Փաշինյանի թմբկահարած այսպես կոչված դիվանագիտական հաջողությունը։ Իշխանության ևս մեկ սուտ կբացահայտենք հիմա։ Իշխանությունը անդադար կրկնում է, որ Բագրատ Սրբազանի շարժման հետևում նախկինների ականջներն են։ Իհարկե իշխանությունը որևէ փաստ չի ներկայացնում, բայց անդադ նման թեզերով լվանում է մեր համակարգացիների ուղեղները։ Իշխանության այս սուտը երեք ևս բացահայտվել է։ Երեք դատական նիստից հետո լրագրողների հետ զրուցել է երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը։ Նա արձանագրել է, որ բոլոր հնարավոր մեթոդներով աջակցելու են Բագրատ Սրբազանի շարժմանը, բայց ավելացրել է, որ իրենք իշխանության վերադառնալու ցանկություն չունեն։ Ահա պաշտոնական խոսք Սերժ Սարգսյանի կողմից, որով հերկվում է իշխանական գրչակների եւ կարոզիչների սուտը։ Ճակատագրի հեգնանքով գրեթե նման հայտարարություն երեկ արել է նաև երկրորդ նախագահի որդին Լևոն Քոչարյանը։ Նա հարցազրույց է տվել Ազատություն ռադիոկայանին եւ կրկին վստահեցրել է, թե Բագրատ Սրբազանի գլխավորած շարժման հաջողության դեպքում ոչ ինքը, ոչ էլ հայրը պաշտոն զբաղեցնելու հավակնություն չունեն։ Ինչպես տեսնում եք, իշխանության քարոզիչները այս մի բլեֆի հարցում էլ ձախողում են, ու շուտով դա միանշանակ պարզել լինելու ամբողջ հասարակության համար։ Եվ թողարկման վերջում անդրադարձ մեկ թեմայի։ Երեք Միացյալ Նահանգների կոնգրեսում լսումներ էին, որոնց մասնակցում էր նաև այդ երկրի քարտուղար Էնթոնի Բլինքենը։ Խորհրդարանականների հետ հարցու պատասխանի ժամանակ նա բառացիորեն ասել է, մեջբերում եմ, վարչապետ Փաշինյանը արտակարգ աշխատանք է արել, առաջնորդելով իր երկիրը շատ դժվար ժամանակներում։ Բազմաթիվ անգամներ ասել եմ, որ ներկայումս հայ-ադրբեջանական հարաբերությունների գործընթացում տեղի ունեցող դելիմիտացիա դեմարկացիայի գործընթացը, որը իրականում Հայաստանի կողմից արվող միակողմանի զիջումներ են, հովանավորվում է Միացյալ Նահանգների կողմից։ Նրանք նա բացահայտորեն են ցույց տալիս, օրինակ հիշենք, որ առաջինը նրանք ողջունեցին այդ պրոցեսը։ Ավելին, խնդրից անտեղյակ Միացյալ Նահանգների բոլոր մեծ ու փոքր դաշնակիցները նույն տեքստերով շարունակում են ողջունել այդ գործընթացը։
Այս իմաստով Բլինքենի հայտարարությունը իհարկե նորություն չէ։ Բայց ամբողջ խնդիրն այն է, որ Միացյալ Նահանգների պետքարտուղարը նման հայտարարություն է անում այն փուլում, երբ Հայաստանում թափ է առնում համաժողովրդական շարժում, որը պահանջում է Փաշինյանի հրաժարականը, իսկ Փաշինյանը այդ շարժումը կանխելու համար դիմում է բացահայտ ռեպրեսիաների։ Ահա այս համատեքստում, երբ Բլինքենը Փաշինյանին լավ տղա է անվանում, փաստորեն ստանձնում է նրա առարկների պատասխանատվությունը։ Այս առիթով ուզում եմ արևմտյան մեր գործընկերներին հորդորել ձեռը պահմանալ նման վարքագծից։ Նիկոլ Փաշինյանի հետ նույնացումը Հայաստանում կարող է վտանգել արևմուտքի հեղինակությունը։ Սա բացասական միտում է, բայց սրա պատասխանատուները դառնալու են Բլինքեններն ու Միշելները, որոնք իրենց աշխարհաքաղաքական շահերից ելնելով սատարում են հայկական ֆյուրերիկին։ Ժամանակին նման վարքագիծ անցած տասնամյակներում որդեգրել է Ռուսաստանը, երբ աշխատում էր միայն հայկական այսպես կոչված էլիտաների հետ, անտեսելով մեր հասարակության կարծիքը։ Հետևանքներն այսօր տեսանելի են։ Երբ ամիսներ անց Հայաստանի ժողովրդը խորապես կհիասթափվի հայկական ֆյուրերիկին աջակցող արևմուտքից, Միացյալ Նահանգներից, Եվրամիությունից, Բրյուսելում ու Վաշինգտոնում թող մեղավորներ չգտնեն, մեղավորը իրենք են, իրենց այսօրվա քաղաքականությամբ։ Այսօր ասկյանը, սիրելի հայրենակիցներ, կհանդիպենք վաղը նույն ժամին։